հիմա չգիտեմ, նորից շարունակում ենք հաշվել, ի վերջո ինչն ենք հաշվում, ինչի համար ենք հաշվում, կամ ում ենք սպասել, կամ ում ենք սպասում, սա մի քիչ արդեն այլ խոսակցություն է։ Նայեք, խնդիրը սենց է դրված, Հայաստանը ըստ իրավիճակի և բոլորիս արդեն պարս հա, պատկերի, ձերքեր լվացել է Արցախից, այսինքն վերջնականապես երեք էլ կառավարության նիստում Փաշինյանը ասաց, որ խրախուսում է, թե չգիտեմ ինչ անում, որ Բաքուն ու Ստեփանակերտը կոչ անում, որ ուստեն բանավ, այսինքն խնդիրը Բաքուի և Ստեփանակերտի մեջ դնելով պարզը չէ դառնում, որ Բաքուն Ստեփանակերտի հետ որևէ բանակցության, ուղիղ բանակցության, այսինքն հավասարը հավասարի պես, կամ չգիտեմ որպես ինքնուրույն մարմին կամ ճանաչված ինչ-որ մի կողմ, չի պատրաստվում նստի և չի նստել, որովհետև ընդհանուր առմամբ նաև պատմությունը ցույց է տալիս, որ նստում են բանակցության այն ուժերի հետ, որոնք իրենցից բան են ներկայացնում։ Այսօր Արայք Հարությունյանի գլխավորած այդ կառույցը այնտեղի, որևէ բան իրենից չի ներկայացնում, այնտեղ կա ռուս խաղապահների զորախումբ, որը հաստացի պատասխանատու է աշխարհագրորեն այդ տարածքի և տարածաշրջանի համար։ Այսինքն բանակցելու հարց լինի, բանակցում են ռուսական խաղապահ զորախմբի հրամանատարների հետ։ Ստեղ այլ հարց այդ հրամանատարներից որն էր լավը, որն ավատը, հա, նորը նշանակվեց, նախկինին ասում էին լավը չի, նոր ավելի լավն է եւ այլ նման խոսակցություն էր, բայց խթի դրա մեջ չի։ Անկախ նաեւ թե հրամանատարների պագոններին ինչ աստղեր են և անկախ նաեւ թե իրենք ինչ ազգանուն են կրում, իրենք ներկայացնում են ուրիշ պետություն, Ռուսաստանի Դաշնությունը։ Բայց Ստեփանակերտի հետ բանակցել որևէ պարագայում, հա, Ալիևը կարողանար այն դեպքում և կցանկանար այն դեպքում, կամ մյուս եթե չցանկանար է ստիպված կլիներ բանակցել այն դեպքում, այդ միավորը կրկնում է իրենից բան ներկայացնել, ցավոք սրտի, այսօր այնտեղ կան մարդիկ, որոնք պատանդի կարգավիճակում են, հա, փակվել է ճանապարհը, հումանիտար աղետ, եթե չլինի կրկնում եմ նորից, ռուսական խաղապահ զորախումբը, այնտեղ որևէ գրամ, որևէ կիլոգրամ, որևէ, չգիտեմ, սնունդ կամ դեղորայք չի մտնելու, որտեղ մենք անկարող ենք այդ հարցերը լուծենք ցավոք սրտին, եւ այդքան էլ հերիք չի, մենք նստած հաշվում ենք, անցավ այսքան օր փակվել է, անցավ այնքան օր փակվել է, այսպես հաշվելով էլ գնալու ենք։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, Մոնթե Մելքոնյանը ասաց Արցախի վերջի էջը մենք շրջել ենք, թե ոչ, ես այդքան վատատես չեմ, ես կարծում եմ, որ կա մի կետ, որից հետո, այո, շրջադարձային ինչ-որ մի բան տեղ ունենալու է և հայ ժողովրդի այն հատվածը, որը միշտ կրել է իր վրա, հա, մեր ժողովրդի ապագան պատմությունը կերտելու հնարավորություն, իր մեջից կունենա խիզախություն և քաջություն ձևավորել այնպիսի մթնոլորտ և հնարավորություն, որ Արցախը կարողանա շարունակել իր պայքարը իր ինքնորոշման և ազատ ապրելու հնարավորությունը, որովհետև ես այդքան վատատես չեմ, որ մտածեմ, որ վերջացավ, հա, ամեն ինչ կորած է և որևէ բան չի լինելու։ Պատերազմական էսկալացիա վտանգները միշտ կան, եկեք էլ չմոռանանք, բայց այստեղ արդեն խնդիրը այլ ձև է դրված, դուք տեսաք այդ կեղծ բնապահպանների ակցիայով իրենք ինչքան, հա, խորամանկ քայլի գնացին, վերջում բերեցին, հասցրեցին այս կետերին ամեն ինչ, և ի վերջո, եթե մենք ուզում ենք ունենանք կայուն և խաղաղապետություն, մենք պետք է կարողանանք ուժեր ունենալ, մենք պետք է կարողանանք մոբիլիզացնել մեր բոլոր ուժերը, տնտեսություն, հա, չգիտեմ, անվտանգություն, որը ողջունես, դա մոբիլիզացնելու կամ, ասենց ասեմ, հա, իմի բերելու և պատրաստ լինելու ինչ-որ մարտահրավերների դիմակայելու, մենք կարող ենք միայն այն դեպքում, եթե չլինի այս իշխանությունը։ Այս իշխանությունները 20 թվականի աղետալի պատերազմից հետո որևէ բան չկարողացան անել, իրավիճակը ավելի փրկելու, շտկելու, ընդհակառակը տեսնում ենք, որ մենք ենթարկվեցինք ագրեսիայի, այդ դելիմիտացիայի սողացող տարբերակով կամ դեմարկացիայի, Ադրբեջանը շարունակում է սահման գծել, և այդ սահմանը գծվում է իրենց ցանկությամբ,
Հիշում եք մի ժամանակ խոսում էին տարբեր քարտեզներից, որ «Այ այս քարտեզով, այ, գիտեք, շատ ուրախ կլինենք երևի մենք, որ ինչ-որ քարտեզներով դարբեր»։ Հիմա ես ոնց հասկանում, քարտեզները չկան արդեն։ Իրենք ոնց ուզում են, որտեղ ուզում գնում կանգնում են։ Ուելեմ կարելի, եթե չլինի ռուսական կողմի միջնորդությունները կամ ուղի անվտանգային հարցը, որ նրանք կանգնած են այստեղ, ես չգիտեմ, այդ սահմանը որտեղից կանցնի։ Ամեն տեղից հնարավոր է գանցնին ու ես ձեզ ասեմ, այն քայլերով կարելի է այդ սահմանները անցկացնել։ Դա պան բաբան, տեսեք, մենք այստեղ դրոշ ենք արյում, իրենք այնտեղ կոնկրետ գործողություններ են դիմում։ Իրենք ունենում են իրենց համար շահեկան արդյուն, մենք ոչ։ Ինչ կասեք սրան։ Ես առաջի օրը, երբ որ այդ դրոշի էյֆորիան էր տիրում համացանցում, շատ ոչ պոպուլյար կարծիք հայտնեցի, ցավոք սրտի շատերը էյֆորիայի մեջ էին և տարապում էին ինչ-որ բաներով, հա, հիշում եք, այն նախորդ տարիներին էլ կային նման թեմաներ, չգիտեմ, Արտուշ Պապիկ, Լեյլա Տատիկ, տարբեր ինչ-որ սենց քաղ տեխնոլոգիական բաներ էին, հա, կցվում ասպարես, գիտեք, նախ սկսեմ նրանից, որ դրոշ վառելը կընդունվի միայն այն դեպքում, երբ որ տվյալ դրոշ վառողը կարող է գնալ թշնամու ճակատից դրոշը վերցնել, չգիտեմ ինչ ճանապարհով, դիվերսիայի կամ ռազմական կամ չգիտեմ ոնց, բերել, այլել և ասել, տեսակ, ես գնացի, ասկալի արեցի և դրանով չգիտեմ մեր բանակի կամ մեր զինվորների ոգին բարձրացնել կամ թշնամուն իրոք նեղություն պատճառել։ Հիմա կներեք Երևանի կենտրոնում, Տաքու կանգնում որևէ, ու աշխարհում դրոշ ուզում ես բռնի վառ է, քեզ ինչ պետք է ասեմ։ Բայց վերջերս էլ դաշնակցականները իրենց ջահելով դժանակ է մեզ արել։ Ես նորից եմ ասում, մենք քանի դրոշ արելուց ենք ոգևորվելու, ծափահարելու, ուրախանալու, մենք որևէ հաջողություն չենք ունենալու մեր քաղաքական դաշնում։ Ես կրկնում եմ, եթե կան ընդիմադեր գործիչներ, որոնք ոգևորվում են դրանից, նույնիսկ կան մարդիկ, ովքեր ասում են, որ ով որ դեմա, որ Ադրբեջանի դրոշը վառում են, ուրեմն իրանք թուրք են, օրինակ, այս կարծիքները կա։ Ես ասում եմ էլի, ես չեմ ընդունում դրոշ վառելու քաղաքականությունը, որովհետև դա, գիտեք, ծիծաղելի է այսօր։ Իրենք մեզ սպանում են, մենք Երևանի կենտրոնում դրոշ ենք վառում, հետո վառենք ծափ տանք, այնքան վառենք, այնքան էլ շատ, բայց իրենք գալիս մեր տարածքներն են օգտվում։ Իրենք Արցախը լրիվ հողակի մեջ են սեղմում, մարդիկ արդեն չգիտեն այնտեղ ոնց ապրեն։ Արցախը մեր ձեռը տանում են։ Մենք էլ էստե դրոշ ենք վառում։ Ասենք այդ դրոշ վառելով եթե լիներ այդ նույն ուսակցություններին կամ քաղաքական գործիչներին, ես իմ որդորը հետևյալն է, եթե դրոշ վառելով լիներ, մենք ամբողջ մեծ հայկը վաղուց հետ էինք բերել, Արևմտյան Հայաստանը մինչև չգիտեմ որտեղ։ Դրոշ վառելով արդ չի լուծվելու։ Ու ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին նաև նման անիմաստ մանիպուլյացիաներով, անիմաստ քաղաքական տեխնոլոգիաների կիրառումներով չոգևորվել, վրազիրանց գցել, հերոսացնել մարդկանց, չգիտեմ ինչեր անել։ Ես կրկնում եմ, դրոշ վարելը դա հերոսություն չի, և դրոշ վարելու մեջ որևէ հերոսական կամ մեր պետությանը, մեր ազգին որևէ օգնող բան ես չեմ տեսնում, չկա տենց։ Դե անի դեպքում ադրբիջանցները թողեցին գնացին։ Դե, գիտեք, նրանց մնալով կամ գնալով որևէ հարց չի լուծվելու մեր համար։ Սա վերաբերմունքի խնդիր է լուծվում այստեղ նաև հասարակության վերաբերմունքի։ Ադրբեջանը շատ լավ գիտի մեր վերաբերմունքը իրենց նկատմամբ, ես տենց եմ կարծում, և բոլոր նման պետությունները իրենք գիտեն, իրենք դիրապետում են որոշակի չէ։ Առավի շուտ Փաշինյանին էր ցույց տրվում մեր վերաբերմունքը Ադրբեջանի նկատմամբ։ Իսկ գիտեք, սենց մի բան ասեմ էլի, ասենք ինչ կարը տեղ ցույց տալու կամ չցույց տալու։ Հիմա ես չլինի, ես պաշտպանում եմ Ադրբեջանի դրոշը կամ իրենց դրոշ վառելու բանին, հա, սենց ինչ-որ հակաբաներ եմ խոսում, բայց խնդիրը հետևելն է, ես ասում եմ, դրոշ վառելը դա ոչ թե այն, որ ասում էին, ինչ կմտածի քաղաքակիրթ աշխարհը, բան, ես այդ դաշտից դուրս բան եմ ասում, որ մեզ կոտորում էին քաղաքակիրթ աշխարհը, հաստատ որևէ բան չէր ասում, որ Արցախը 44 օր ռմբակոծում էին քաղաքակիրթ աշխարհը, էլի բան չի ասում, բայց եղբայր ոչ սպորտային միջոցառմանը գնանք դրոշ վառենք, էլի։
դա մի քիչ չի սազում ես, որովհետև դա պարտվացի, դա նաև լավ բարքա, աբիժնիկի հոգեբանություն ես, չեմ ուզում մեր ազգը նման վերաբերմունքի և նման տպավորության տակ մնա, որովհետև աշխարը չի, աշխարի վերջը չի, պատմությունը լի է հաղթանակներով և պարտություններով, և չի կարելի մի պարտության պատճառով նման նսեմանալ, դառնալ ուղղակի պատերի տակ դրոշվարող ազգ, մենք շատ ավելի հզոր և շատ ավելի ուժեղ ազգ կարող ենք դառնալ, և միշտ պատմության մեջ մենք և պարտվել ենք, և հաղթել ենք, և կարողացել ենք դիմակայել, և նորից ոտքի ենք կանգնել։ Ես վստահ եմ, որ կգա ժամանակը մենք ոտքի կկանգնենք, բայց այդ ոտքի կանգնելուց հետո մենք պետք է այնպես անենք, որ մեր հասարակության մեջ այսօրվա այս երևույթները, այս ոնց ասեմ, պարտվողականության, հա, այս ամեն ինչը մեր մեջից դուրս պետք է գա, մենք պետք է լրիվ ուրիշ որակի իշխանություն ձևավորենք, լրիվ ուրիշ որակի հասարակություն դառնանք, բայց դա դրոշվարելով չի լինելու, ոչ էլ հայհոյելով, ոչ էլ անիծելով, ինչի դու կարծում ես, որ ամբողջովին Facebook-ում Նիկոլ Փաշինյանին հայհոյում կամ անիծում բանը փոխվելու, կամ այդ հայհոյող և անիծողները իրենք քաղաքական որևէ հարց լուծելու են ես երկրում, իհարկե ոչ։ Ուզում ենք ամբողջ օրը կանգնենք հայհոյենք ու անիծենք, ի՞նչ է փոխվել, հենա 5 տարի անիծում են մարդիկ, ոչ մի բան։ Խոսելով փոխվելու է։ Խոսելով էլ, գիտեք, խոսելով շատ բան է փոխվելու, նայած թե ով է խոսում ու ինչից, որովհետև ամեն ինչ խոսելուց է սկսվում, թե խոսես, որ մարդիկ իմանան դու ինչ ես առաջարկում, որ չխոսես լուր և խուլ և համր վիճակներում ով կգա քո հետից, թե խոսես, բայց ոչ թե անիծես կամ հայհոյես, ասեն վայ, անիծվեք դուք սենց հեղավ, ինչ, ասենք էտ չկացի գորի է, էտ խոսալու։ Դրա համար էլ եմ ասում էտ բաները նոմար անդունել են, անլուրջ եմ համարում, և գտնում եմ, որ մենք պետք է պատրաստվենք այնպիսի մոբիլիզացիայի, որ մենք ուժեղանանք որպես հասարակություն, գտնենք մեր մեջ ուժեր, գիտեք, իշխանություն ձևավորելու համար, նոր իշխանություն ձևավորելու համար, մեր մեջ պետք է լինի այն հասարակության այն հատվածի ուժեղ պայքարը, որոնք ոչ թե անիծող հայհոյող կամ չգիտե, այլ են մարդիկ են, ովքեր որ պատրաստ են իրենց ներդրում ունենալ այս ամենի մեջ, սոցիալական ցանցերից դուրս եւ այլն, եւ դա մենակ փողոցային պայքարի չի վերաբերում, գիտեք, շատ մարդիկ սոցիալական ցանցերում պատրաստ են ամեն ինչի, բայց եթե հարցը հասնում է կոնկրետ գործողությունների, ոչ թե չեն լինի, դա մենք շատ ենք տեսել, ես անձամբ հազար անգամ տեսել եմ, երբ որ ասենք ինչ-որ մի բան պետք է լինի, ասում եմ վայ, եկեք սենց անենք, հետո որ գնում ես ինչ-որ մի բան անելու, մարդիկ ասում են վայ, ես չկա, ես գնացի, չգիտեմ, ոնց մնում ես մենակ, դա չլինելու համար պետք է լինի հստակ առաջնորդ, ուժեղ ծրագիր, հայրենասիրական ոգի և ոչ մի դեպքում պարտվողական, աբիժնիկական, ուրեմն վիճակներ, մենք իրավունք չունենք այդ դիրքերի մեջ մտնենք, մենք պետք է շատ բարձր մեզ պահենք, այդ օրինակը բերելով ասեմ, որ նաև Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին մենք եւ եղել է ֆուտբոլային դիվանագիտություն, հա, եւ հետագայում եղան արձանագրություններ, որոնք գրողիցոց ուղարկեց նախագահ Սերժ Սարգսյանը, բայց դուք պատկերացնում եք այդ ժամանակ մենք ինչ դիվանագիտություն ունենք, ինչ անուն ունենք, ինչպես էր մեր դիվանագիտական կորպուսը աշխատում և Հայաստանի պետությունը ինչքան կշիռ ուներ նման գերտերությունների հետ շփվելուց կամ նույն թուրք-հայ-թուրքական հարաբերությունների ոլորտում։ Այսօր դա չկա, այսօր դա չկա, անկախ նրանից, որ մենք պատերազմ պարտվել ենք, որովհետև մենք չունենք այն փորձառու դիվանագետները, որոնք եղել են, մենք չունենք այն ղեկավարը, որին հաշվի են նստեղ հարգել են, այդ ամեն ինչը մենք պետք է հաշվի առնենք, այդ սափոխկապածս բաները։ Պարոն Բաբայան, բայց ինչպես եք դուք տեսնում, հա, լուծումը, ձեզ համար ակնհայտ է ընդդիմության առաջարկը որն է, որովհետև իշխանությունը շատ հստակ ասում է, հա, թող Արցախը մնա Ադրբեջանի կազմում, հետո եթե ուզում է նորից ինքնորոշվի, հարակվի, անցկացնի եւ այլն եւ այլն։ Ընդդիմությունն ինչ է առաջարկում, եթե անգամ լինի այդ մոբիլիզացիան, առաջնորդը իշխանապողությունը, իրենք ինչ են անելու։ Հրանտ ջան, ընդդիմությունը ասած այսօր շատ լայն հասկացողություն է, ասենք ասեմ, ընդդիմության մեջ այսօր այնպիսի պալիտրա կա, այնպիսի լայն և տարատեսակ մի հատ շրջանակներ են, որը չեմ կարող ասեմ, ընդդիմությունը ինչ է ուզում, այդ ընդդիմության մեջ հերիք չի կան ընդդիմություններ, կան ընդդիմության ընդդիմություններ,
կամ չգիտեմ տարբեր տեսակի ուղություններ, եթե խոսքը գնում է խորհրդարանական ընդդիմության մասին, իրենքին այս տեսակետները բազմաթիվ անգամ հայտնել են, և կոնկրետ թե ինչ են ուզում, ես կարծում եմ պետք է իրենց հարցնել, բայց ես վստահ եմ, որ տարբերվող տեսակետներ բնականաբար կա, բայց այդ տեսակետները այնքան չեն հստակեցված, որ ձեր ասած հարցին այլընտրանք առաջարկվի։ Որովհետև այլընտրանքը ո՞րն է։ Իհարկե այլընտրանքը պետք է չլինի պատերազմը, որովհետև որևէ մեկը պատերազմ չի ուզում։ Որևէ մի նորմալ ադեկվատ մարդ չի կարող վերկանալ ասել, եկի գնանք պատերազմենք, մենք կհաղթենք եւ այլն եւ այլն։ Այդ պատասխանության տակ ոչ մեկ չի մտնի եւ չեմ կարծում, որ որևէ մեկը նման բան կասի։ Եթե նման բան ասող լինեն, այդ մարդիկ կարծում եմ խնդիր կունենան իրենց հոգեկան առողջության հետ։ Բայց ինչ վերաբերում է այլընտրանքներին, ես անձամբ իմ առաջարկը, իմ տեսակետը հետեւյալն է, որ մենք պետք է դադարեցնենք այս սիրախաղերը Եվրոմիության հետ։ Ըստ մենք իրական, այսպես ասած, սիրախաղերի մեջ ենք, և այդ Եվրոմիության դիտորդները այստեղ գտնվելով խնդիր են առաջացնում Ռուսաստանի համար, իսկ Ռուսաստանը այսօր գտնվելով լուրջ ռազմաքաղաքական խնդիրների մեջ, պատերազմական գործողությունների մեջ, իր դաշնակից պետությունից բնականաբար կարող են նեղանալ, երբ որ տեսնում են, թե ինչ է կատարվում մեր և Եվրոմիության առաքելության, այդ պատվիրակության շրջանակներում։ Ասեմ ավելին, այսօր աչքովս ընկավ, որ կան այն տեղեկություններ, որ Ֆրանսիան պատրաստվում է ինչ-որ օրինագիծ, հա, բանանել թե ինչ-որ որոշում, որոշակի ռազմական օգնություն Հայաստանի ցուցաբերելու եւ այլ եւ այլ նման խոսակցություններ կան ամենալեպիս համացանցում, պատկերացնեք, սա ինչ է նշանակում, այսինքն նույն Ֆրանսիան, որ այսօր կրվում է Ռուսաստանի դեմ, փաստացի, փորձի թե կուզի շոգի բանով այստեղ օգտակար լինել, մենք խնդրի առաջ ենք կանգնում Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները։ Այսինքն մենք այս կոնտեքստի մեջ պետք է հստակ հասկանանք, որ եթե մենք նեղացնում ենք մեր դաշնակցին, մեր դաշնակիցն է մեզ չի պահելու։ Երեկ Հայկական ժամանակը գրել էր, որ ռուս խաղապահները խրթվիլակի դեր են կատարում Բերի այգում, ուստեյության խրթվիլակը եթե գոնե վախեցնում է, իրենք դա էլ չեն անում։ Բամբավան, այս հայտարարությունից հետո հատկապես հաշվի առնելով, որ սա վարչապետի ընտանիքին է պատկանում, հա, այս վերաբերական հայտարարությունն է, չի նման հայտարարություններ բազմաթիվ են եղել Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ռուսաստանի Դաշնության մասին, եւ ես վստահ եմ, որ այդ ամենը իհարկե դիտվում է, վերլուծվում է եւ գնահատվում է, եւ ֆիլմ եթե նույնիսկ իջնենք բարձր քաղաքական եւ միջազգային հարաբերություններից մարդկային հարաբերությունների, պատկերացրեք, դուք մեկ հետ ընկերություն եք անում և ամեն անգամ ձեր ընկերոջը անվանարկում եք, ինչ-որ վատ բաներ եք ասում, և գարս են ինչ-որ մեկը արձակում են ձեր վրա, ձեր ընկերը խփելու փոխարեն ուղղակի փորձում է բաժանել ձեզ, դուք էլ ձեր մեջ ասում եք, բան գիրս էր, մի հատ դու խփեիր, ասենք դուք հասկանում եք, որ դուք էլ եք անդա ձեր ընկերոջը ձեր դաշնակցին նեղացնում և ինքը պարտավոր չի իրականում անել այն, ինչը որ մենք բոլորս ուզում ենք այն դեպքում, երբ որ ինքը վստահ չէ իր ընկերոջ վրա։ Որովհետև եթե իրենք վստահ լինեն իրենց ընկերոջ վրա, իրենք անեն շատ ավելին, քան անում են և անում էին։ Որովհետև Ռուսաստանի Դաշնությունը այնքան ուժ և հնարավորություն ունի կանգնեցնելու բոլորին փաստի առաջ և ապահովելու անվտանգությունը։ Բայց ինչի՞ դա չի արվում, այդ հարցերի պատասխանները պետք չի փնտրել միայն Ռուսաստանում, այդ հարցերի պատասխանները պետք է փնտրել նաև Հայաստանում, և այն հակառուսական ալիքը, որ բարձրանում է, և հակառուսականությունը, որ կա, դա իրականում խնդիրներ է, և այնպես չէ իհարկե, որ մենք բոլորս գող պետք է լինենք իրենց աշխատանքից, ես ասեմ, որ այո, բաներ կա, որ բոլորս էլ տեսնում են, որ Ռուսաստանը և իր խաղաղապահ զորախումբը չի անում այն ամենը, ինչ որ պետք է աներ, ինչ իտենց մարդ կա մեր երկրում, որ վստահ է, որ ամեն ինչ անում է, ինչ որ պետք է անի, իհարկե չի անում, բայց այդ հետքերը նայն, ուր է տանում այդ չանելը, ո՞րն է պատճառը, իսկ պատճառը այն է, որ կա խնդիրներ, իսկ այդ խնդիրների պատճառով մարդիկ պատահոր չեն, հա, սենց ասեմ, անեն այնքան բան, ինչքան մենք ենք ուզում, որ անեն, որովհետև եթե մենք ուզում ենք, որ իրենք այդքան բանը անեն, ուրեմն մենք էլ մեզ պետք է մենք դրսևորենք, որ այդ դաշնակցային հարաբերությունների մեջ ամեն ինչ օքեյ լինի։ Հիմա ամեն ինչ օքեյ չի, այսինքն կան խնդիրներ, կան բևեռներ, որոնք քաշում են Հայաստանի իշխանության այս կողմ և այն կողմ,
Հայաստանի իշխանությունն այնքան ուժ, կարողություն եւ հնարավորություն չունի այդ բևեռները կարողանալ հակադարձել կամ զսպել եւ պահպանել մեր ունեցած շահը։ Դրա համար էլ ասում եմ, խրտվիլակ եմ, բայց ես էլ եմ կրկնում, որ Ռուսաստանը երբեք պատմության մեջ, իր ամբողջ պատմության մեջ, Կիևյան Ռուսիայից սկսած մինչև այսօր, ոչ մի պատերազմ գրեթե չի պարտվել։ Ռուսաստանը միշտ հաղթել է բոլոր պատերազմները։ Եթե նույնիսկ այս պատերազմը լինի վերջի պատերազմը, նրանք միևնույնն է հաղթելու են, որովհետև դա հնար է պատկերացնել նույնիսկ, լինենք, որ կարող են պարտվել։ Եվ Բաքվի սուլթանին էլ ես կարծում եմ իրենք իրենց տեղը ցույց կտան մենակ այն դեպքում, երբ որ Երևանում նստած լինի այնպիսի իշխանություն, որը վստահություն և այդ փոխադարձ հա դաշնակցային հարաբերությունները պահպանի։ Եթե մենք կրկնենք, մենք չենք կարող այսօր եւ-եւի քաղաքականություն գարել, դա շատ բարդ է։ Այս վաղը, եթե չգիտեմ, այլ մարդ լինի վարչապետ ու կարողանա, հա, ինչ-որ ձևով ավելի լավը լինել, ավելի ինչ-որ հարցեր լուծել երկրի համար կամ չունենալ այն CV-ն, որը ունի Նիկոլ Փաշինյանը, ասենց ասեմ, շատ էլի բարդ է լինելու այդ հարցերի մեջ տեղավորվելը։ Այսինքն Ռուսաստան, արևմուտք, պատերազմ, որը երբ ռազմական գործողությունները նույնիսկ դադարեն, շարունակվելու է սարը պատերազմ, դա չի ավարտվել, դա մոտակա ժամանակների ավարտվող բան չի։ Հայաստանն է լինելով այս խաչմերուկում, ինչպիսի դիրքորոշում պետք է ինքը ունենա։ Ինչ է բարդ է եվրոպացիներին բացատրել եւ ասել, որ ձեր ներկայությունը այդ բլոկնոտներով եւ դրիշներով որևէ հարցի լուծում չի, եւ մի նեղացեք մեզանից, եթե մենք Ռուսաստանի դաշնության հետ մեր անվտանգության համակարգը կապված։ Ինչ կա այդ բարդ բացատրելու։ Եվ նույնն է Ռուսաստանի միթե բարդ է բացատրել, որ մենք կարող ենք լինել դաշնակիցներ, բայց մենք պարտավոր ենք նաեւ հարաբերություններ ունենալ արևմուտքի հետ, որտեղում ենք ընդ մեծաթիվ սփյուռք, հայեր, հայկական ուժեր, պատմություն, մշակույթ, մենք չենք կարող երկաթյա վարակույնով փակվել։ Միթե բարդ է այս հարցերը դիվանագիտության ոլորտում բացատրել։ Իհարկե բարդ չէ, մասնական մոտեցումներ, որոնք չեն արվում, և շատ ավելի պրիմիտիվ են արվում, և փորձում են այսպես ասած, հա, բոլորին խաբելու, կցելու, ֆրոցնելու, ինչ որ սենց լոգիկաներով շարժել, որ չի ստացվում ցավոսը։ Պարոն Բաբայան, հանրային եթերում անվտանգության խորհրդի քարտուղարը ամբողջ պատասխանատվությունը գցեց Ռուսաստանի վրա։ Ըստ էության Հայաստանի իշխանությունները ձեռքերը լվանում են։ Գուցե ժամանակն է, որ Արցախը նույնիսկ համաձայնի Ռուսաստանի պրոտեկտորատի տակ մտնելու, հա, դիմել այս հարցով եւ այլն։ Որքանով եք տեսնում սա որպես փրկողակ։ Գիտեք, դուք լավ տարբերակ եք առաջարկում, բայց ավոքսրտի ես կարծում եմ անբանը այս բանին անհնար է լինի, որովհետև ինչի բացատրեմ։ Առաջին հերթին կա Երակոմ համաձայնագիր, որը տակ ստորագրել է Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Երակոմ համաձայնագրով նման բան նախատեսված չի կարող լինել։ Ձեր ասած տարբերակը կարող է լինել միայն այն դեպքում, եթե փոխվի Ռուսաստանի իշխանությունը նոր մարդկա իշխանության, եւ այդ նոր մարդը տեսնի այդ ձեր ասածը։ Բայց այդ համաձայնագրի բոլոր հնարավոր կետերը խախտվել է արդեն։ Դա մենք ենք ասում, դա ինչ որ կողքից են ասում, այն ուստի ասում, բայց այդ համաձայնագիրը կա միջազգային որպես արձանագրություն, կա։ Դրա համար, այդ ձեր ասածի համար, անհրաժեշտ է ինչ կարել է ձեռնարկել։ Պատերազմ։ Ռուսաստանը պետք է պատերազմ անի Ադրբեջանի դեմ կամ, չգիտեմ, ինչ որ ձեռ այդ հարցը լուծի Ռուսաստանը։ Գնա այս էտապում նման արկածախնդրություն։ Ես չեմ հավատում, որ այդ տարբերակ այսօր կգործի։ Գուցե եւ որոշ ժամանակ անց, գուցե եւ նման հեռանկարներ լինեն եւ իհարկե շատ ավելի լավ կլինեն նման հեռանկարներ լինեն, քան Ադրբեջանը վերցներ Արցախի իր պրոտեկտորատի տակսից, բայց շատ ավելի լավ կլիներ, որ հայ ժողովուրդը այնքան հնարավորություն եւ ուժ ու կարողություն ունենար, որ օգտվելով միջազգային տարբեր կենտրոնների կամ տարբեր դեպտերությունների, հա, շահերից այդ պահին կարողանար նենց անել, որ Արցախը կարողանա ազատ հանգիստ ապրել, ոչ թե որ կգա այնպիսի ժամանակ, որ ի վերջո այդ հարցը լուծվի, բայց սա ոսորտի մեջ չունեցան ոչ են։ Եկան գրեցին ԿՊՊ-ն էլ դրեցին եւ չգիտեմ, թե ասենք վերջը ինչ է լինելու, այսինքն մարդիկ ընդեր վերցնենք ճանապարհը բացցին, ո՞նց են վերադառնալու Հայաստան կամ ո՞նց են Հայաստանից գնալու Արցախ։ Ինչպես են իրենց պահելու այդ ԿՊՊ-ում, եւ այլն, ու
իվերջո Արցախի իշխանություն կոչվածը ինչ է անում այսօր եւ ինչ է անում վաղը, սրանք հարցեր են, որոնք մեծ մի հատ փաթեթի մեջ են, բայց Ռուսաստանի պրոտեկտորատի տակ անցնելու տարբերակ, ես կարծում եմ, հենց Ռուսաստանը ես կարծում եմ կհրաժարվի նման տարբերակից, ես դա չեմ կարծում, եթե չլինեն դրա համար ինչ-որ լուրջ նախադրյալներ, որ կարող է ասում կամ ինչ-որ աշխարհում բան պետք է փոխվի, որ տենց բան լինի, դրան այս պահին դա չի երևում, ինձ կարծիքով, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, գուցե ես լավ չեմ պատկերացնում կամ չեմ տեսնում, բայց ես իրատեսական չեմ համարում, որ նաև գիտեք ավելի պրիմիտիվ բան ասեմ, հա, իրատեսական չեմ համարում նաև այն առումը, որ ինքը Ադրբեջանի հետ հնարավոր է իր հարցերը լուծում է, հա, իր քաղաքականությունը վարում է, որտեղ մի մոռացեք, որ նույն Զախարովայի վերջի հայտարարությունում եւ նաեւ ԱԿՆ-ի վերջի հայտարարությունում նշվում է ամեն տեղ, որ ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը ամուսնանում է Ռուսաստանի Դաշնության Դաշնակից Բարեկամ Պետություններ։ Հիմա ոնց ես պատկերացնում, որ անջան Դաշնակից Բարեկամ Պետության տարածքի մի մասը, որ ինքը չի ասում, դա իր տարածքը չի, հա, ասենք ասենք հիպոթետիկ, ինքը վերցնի, տա, ասենք Ղրիմի նման մտցնի իր կազմի մեջ։ Դա մի դեպքում կարող է լինել, էլի հիպոթետիկ, եթե լիներ այնտեղ ռուս բնակչություն եւ ռուսներ զոհվեին այնտեղ, ինքը իր պետության ու ժողովրդի համար գուցե գնար նման քայլի, գուցե, բայց այս պահի դրությամբ ինչի պետք է ինքը տենց բան անի, եթե հայ ժողովրդին պետք չի Ղարաբաղը, եթե հայ ժողովուրդը հրաժարվում է Ղարաբաղից, Ռուսաստանին մի գլխացավանքից բացի երկրորդ գլխացավանք ինչի՞ն է պետք, ես չեմ պատկերացնում, որտեղ այսօր երբ որ նայում ես Երևանում ինչ է կատարվում, հստակ կարող ես ասել, որ մեր ժողովրդին դա պետք չէ, մեր ժողովրդի այն մասին ամենայն դեպս, որը կարող է ինչ-որ մի բան անել մեծամասնությամբ։ Պարոն Բաբան, տեսակ մինչև շարունակեմ, հա, պարոն Բաբայան, հիմա բոլոր քաղաքական ուժերը դիրքավորվում են Երևանի քաղաքապետի ընտրությունների հետ կապված, ռեֆորմիստները ինչ դիրքորոշում ունեն եւ արդյոք ներկայանալու եք ընտրություններին։ Դեռ որոշում չունենք, ճիշտն ասած հիմա քննարկումների մեջ ենք, մոտ օրերս երևի թե կորոշենք, ամենադեպս էս բան չունենք դեռևս որոշում, թե մասնակցելու ենք մենք, թե սատարելու ենք որևէ քաղաքական ուժերի կամ ինչ-որ մի դաշինքի, դերևս պարզ չի, բայց քննարկումների մեջ ենք ասում։ Մտավախություն կա, որ կրկնվելու է խորհրդանական արտահերտ ընտրությունների պատմությունը, հա, երբ 20 եւ ավել կուսակցություն ներկայացան, արդյունքում Նիկոլ Փաշինյանը շահեց։ Գիտեք, արդյունքում իհարկե տենց էլ հնարավոր է, որ լինի, բայց չգիտեմ, չմասնակցելն էլ մի բան չի, մասնակցելն էլ մի բան չի, գիտեք, չմասնակցելով էլ այսօր թույլ տաս, որ այդ ձայները Փոշյանան կամ այդ խաղներ գնա իրենց ուզած խաղը կանոններով, իսկ մասնակցելով էլ ոնց որ եթե շատ են մասնակցողները եւ չկա միասնական տեխնացու, այդ ըտեղը ձայները Փոշյանում, անկեղծ ասած, այն իշխանությունը իր վարչական ռեսուրսով ինքը միշտ առաջ է չէ գտնվում, որտեղ ինքը ունի վարչական ռեսուրս, իսկ Տիգրան Ավինյանը բավականին լուրջ քարոզարշավ է սկսել արդեն ժամանակից շուտ, շատերը դա վերացում են քնձի ծաղի կամ չգիտեմ չոր էլի այդ նույն օպերայից ասեմ, Անիծելու և Հայհոյելու շրջանակներում են գտնվում, բայց մարդիկ գրագետ և շատ ճիշտ աշխատում են, վաղը ձայներ տանելու են, հաղթելու են, հիմանավանդ եթե Նիկոլ Փաշինյանն էլ միանա այդ քարոզարշավին, ոնց ինքը արեց 18 թվականին, մի դեպ 18 թվականին մենք երևյան բացառիկ կուսակցություններից էինք արտախորհրդարանական, որ ռիսկ արեցինք մասնակցել այդ համատարած Նիկոլիզմի դարաշրջանում 18 թվականի սեպտեմբերին, ես հիշում եմ, որ դա նույն բանն էր, ոնց որ չգիտեմ մի օտար երկրում գնաս, կամ չգիտեմ նույնիսկ կարելի ասել հակառակորդ երկրում գնաս, ինչ-որ տեխնացում գտնես, որտեղ բոլորը Նիկոլ Փաշինյանն են ընտրում և ուրիշ որևէ ընտրող չկար, ուրիշին ընտրող չկար, անշուշտ մարդ վիճակ է, բայց մենք գնացինք այդ քայլին, բավականին լավ մասնակցեցինք և հիշում եմ այն ժամանակից էլ այդ բանը կար, որ իրենք ունեն իրենց վարչական ռեսուրսը և եթե կարողացան Հայկ Մարությանի նման, հա, մարդուն, որը կլոնա դա իսկ բացի այն բանով չի զբաղվել իր կյանքում, դարձավ Երևանի քաղաքապետ այն էլ այդ ձայնային քանակով,
ես արդեն ամեն ինչի սպասում եմ այս ժողովրդից, որովհետև համեմատաբար, հա, Տիգրան Ավինյանը համեմատաբար Հայկ Մարությանից ավելի կոնե քաղաքական կերպար է եւ հաստատ նա քաղաքապետարանի գործառույթներով է իմաստնաված, իսկ Հայկ Մարությանը ինչ էր, դերասան էր, որ ընդհանրապես կապ չուներ ոչ մի բանի հետ, բայց մարդուն այդքան զայն տվեց, բայց նաեւ ասեմ, որ եթե լինի ուժեղ թեկնածու կամ ուժեղ մի քանի թեկնածուներ ընդդիմության մեջ եւ լուրջ քարոզարշավ սկսվի, դա շատ բան կարող է փոխել ներքաղաքական դաշտում, նաեւ եթե ինչ-ինչ պատճառներով հաջողվի հաղթել իշխանության թեկնածուին, որը ասում շատ բարդ է լինելու, բայց եթե հաջողվի, դա կլինի իշխանապողության սկիզբը Հայաստանի, որտեղ Երևանի քաղաքապետը չի կարող էլի ասեմ փոքր ֆիգուր լինել, Երևանի քաղաքապետը ինքը պետք է ոնց կարևոր դեր խաղա ներքաղաքական կյանքում, նա դրա համար դա այդքան կարևոր է Երևանի քաղաքապետի պաշտոնը, բայց տեսնենք թե ինչպես կզարգանան իրադարձությունները, տեսնենք ինչ տեխնացումներ կլինեն, որ կուսակցությունները կցանկանան մասնակցել, եւ ընդհանուր առմամբ արդյոք իմաստ կունենա մասնակցել այդ դասավորվածության մեջ, թե ոչ, որովհետեւ էլ եմ ասում, որ եթե շատ տեխնացում են Երևան, իշխանության հաղթելու ավանդականությունը շատ ավելի մեծ է լինելու եւ գրեթե շանս չի լինելու հաղթելու։ 2018-ից հետո ձեր քաղաքական ուժը առաջիններից մեկն էր, հա, որ դուրս եկավ ու Նիկոլ Փաշինյանին էր մերժում, հիմա երբ եք կրկին պատրաստում վերադառնալ փողոց, որովհետեւ օրինակ միասին շարժում ազատության հրապարակում այսօր էլ հանրավաքի արել, էլի կոչեր են անում համախմբման դուրս գալու փողոց, պատրաստվում եք դուրս գալ, միանալ որևէ քաղաքական հանրահավաքների։ Մենք մեր առումով իրոք որոշակի բաներում եղել ենք էքսկլյուզիվ, այսինքն ոնց որ մենք ինք արել ինչ-որ մի բան, որ արել ենք առաջինը կամ բան, դա ինչ-որ ձևով չի նսեմ ասնում կամ չեմ ուզում թերագնահատել մյուս մարդկանց պայքարի, որոնք չգիտեն հետո են արել ինչ-որ մի բան եւ այլն, դա ամեն ինչը շատ կարևոր է, բայց ասեմ ձեզ, եթե մենք դուրս եկանք պայքարի, եթե մենք դուրս եկանք փողոց, այսինքն փողոցային պայքարի, ուրեմն իմացեք, դա լինելու է վերջին անգամ, մենք այլևս որևէ անիմաստ քայլարշավների չենք մասնակցելու, անիմաստ սիթի տուրերի չենք մասնակցելու, մենք մասնակցելու ենք միայն և միայն կոնկրետ միջոցառումներից, եթե մենք կազմակերպենք կամ մենք հանդես գանք, բնականաբար էլ եմ կրկնում, քանի որ մենք սիրում ենք այդ բանը լինել էքսկլյուզիվ, մենք կլինենք այն ժամանակ, երբ որ կիմանանք, որ մենք հաղթելու ենք։ Բայց ընդդիմությունը այս իշխանության համար դա վերջին դարում է, հա, համարում։ Ես 2018 թվականից, ես 2018 թվականից այդ նույն վերջի կառնան մասին լսում եմ, բայց դա ցանկություն է, իհարկե իշխանության հեռանալը բոլորս ցանկությունն է, էլի չեմ ուզում մտնել այդ դաշտ, որտեղ գնում են այդ կոնսպիրոլոգիայի կամ չգիտեմ տարբեր տեսակի տեսությունների, հա, բաները, որ մայիսին կգնա, նոյեմբերին կստորագրի, շոքեր ընկավ բան կլինի, չգիտեմ նոր տարում դիմումը գրելու է, գարունը բացվեց գնալու է, թե ժաշուն է լինելու, քաղաքականությունը այդպիսին չի եւ երբեք չի եղել։ Քաղաքականությունը այդպիսին դարձնում են մարդիկ, ովքեր աշխատում են քաղ տեխնոլոգիաների որոշակի ոլորտներում, որովհետև իշխանությունը կարող է փոխվել ամեն օր, իշխանությունը կարող է փոխվել եւ անձրևին, եւ ցրտին, եւ ամառվա 40 աստիճան շոգին, դա որևէ մեկի հետ կապ չունի, եւ ասեմ ավելին, կարծում եմ իշխանության փոխվելու համար անհրաժեշտ չեն միայն 50,000 մարդու հրապարակում հավաքվելը, որովհետև մենք տեսանք, որ հավաքվեց եւ 50,000 եւ ավելի մարդ, եւ ամբողջ քաղաքը պարալիզացվեց, եւ ամեն ինչ եղավ, բայց իշխանությունը չի հեռացել։ Իսկ պատասխանը մեկն է, իշխանության հեռացման համար պետք է նաեւսի նորոգ ձևավորել, որ մարդիկ իրականում չուզենան այս իշխանությունը, երբ մարդիկ չուզեցան այս իշխանությանը իրենց ոգիներում, իրենց գլուխներում, մարդիկ իրենք ոտքի կկանգնեն, ոչ պետք չի սպասելու ես, դու կամ որևէ մեկ ինչ-որ բան, կամ եթե նույնիսկ կանենք էլ, այդ ժամանակ մարդիկ արդեն պատրաստ կլինեն
այսպես ասած, ճանապարհ դնելու այս իշխանությանը բերելու նոր իշխանության։ Արհեստական, գիտեք, արհեստական լարումներ կարելի է անել։ Ամեն կուսակցությունելու, ամեն կուսակցություն կարող է դուրս գալ, ասել էս պայքարը մեվարին, հասկացանք, բայց ընդհանուր հասարակական պատկերը դրանց չի փոխվում։ Ինչի՞, որովհետև հասարակական պատկերը փոխվում է ավելի բարդ, ավելի երկարատև և ավելի այլ մեխանիզմներով։ Մարդիկ օրը ստորե տեսնում են, որ Նիկոլ Փաշինյանը ինչ ասել է, արել է հակառակը։ Մարդիկ օրը ստորե տեսնում են, որ այն ամեն ինչ ու ինչու մեղադրում էին Սերժ Սարգսյանին, իրենք արեցին այդ նույն բաները և պարզվեց, որ Սերժ Սարգսյանը դա չի արել։ Նայեք, երկու բանի մասին կուզենայի առատարնել, երկու կետերի մասին, որոնք շատ կարևոր եմ համարում և անդրադարձ ուզեցել եմ իր մասին առանձին անդրադառնալ։ Այսօր սոցիալական ցանցերում երկու կեղտոտ, ասենք ասեմ, հա սև մեսիջներ են պտտվում, որոնք կապված են նախկինի հետ։ Ես ինքս նախկին չեմ եղել, բայց նախկին Հայաստանը 18 թվականից է, եթե հաշվենք, եղել է այն պետությունը, որ այլևս չկա։ Այսինքն մենք փաստի հետ ենք առնչվում։ Հիմա նաև երկու բան կա։ Առաջինը, ասում են, մեր օրոք այնքան զենք զինամթեր կա բերում է, որ բանը Սերժ Սարգսյանի օրոք այդքան բան չի արվել։ Բայց մոռանում են, որ իրենց բերած սամալյոտների, ասենք այդ պատմությունը, հա, չկրակող սամալյոտների առանց ռակետներները, որ Իսկանդերը որ 10%-ով կրակեց, որ չգիտեմ լիքը տարբեր բան են, և այն ամեն ինչ ինչ-որ բերել էր Սերժ Սարգսյանը, ժառանգություն էր հասել իրենց, այսինքն մի հսկայական ռազմական արսենալ, հսկայական, որը նույնիսկ պատկերացնել չէր կարելի։ Եվ գիտեք, շատ անգամ արդեն ես տպավորություն է, որ այն ապրիլյան պատերազմի ժամանակվա այդ տափակ, այդ ինչ ասեմ, պրիմիտիվ քաղաքական տեխնոլոգիաները, որ կիրառում էին, որ ասում էին, «Վայ, բայց իմացել եք տանկերի մեջ սալյարկա չկար, բայց իմացել եք, որ բահերով են կռվել»։ Դուք հասկանում եք, թե ինչ լուրջ նախապատրաստված տեղեկատվական պատերազմ է եղել և Սերժ Սարգսյանի դեմ, և Հայաստանի պետականության դեմ, և ամբողջ անվտանգության դեմ։ Հիմա Իսկանդեր բերած մարդուն, այս 300 համակարգ բերած մարդուն, ասել, որ այդ ժամանակ բանակում բահով ու քնումով են գրվել, որտեղ չգիտեմ ինչ չի եղել, կամ զինվորը սոված է եղել, դուք պատկերացնում եք այդ տեխնոլոգիաների կեղտոտությունը։ Ու հիմա այդ տեխնոլոգիաները կիրառում են ուրիշ մի տեսքով, ասում են, բա գիտեք, բա դե այն վաղ ոչ մի բան չկար, հիմա գիտեք ինչեր ենք բերել, բայց ինչեր ենք բերել, եթե դուք ունենք, մենք բոլորս ունենք փաստեր, որ մենք ունեցել ենք Հայաստանի Հանրապետության տարածք, Արցախի Հանրապետության տարածք, որ դուք զիջել եք, 75% է, եթե չեմ սխալվում, հա, մեր Արցախի տարածքից։ Այսօր գնացել ենք Գերշտապի հետ Ջերմուկում, նայում ա Ֆրանսիայի արտգործնախարարը, այնտեղ նույնիսկ արդեն կիլոմետրորներով հստակ ֆիքսացա, քանի կիլոմետրա, ուրեմն Ադրբեջանը ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածք։ Հիմա դուք եկել ումից ինչ եք բողոքում։ Սերժ Սարգսյանը ձեզ ժառանգել է հզոր բանակ, Իսկանդեր, այս 300 տանկեր, անվտանգության համակարգ և ազատ Արցախ։ Եվ ով է մեղավոր, որ դուք հասցրել եք այս ամեն ինչ այսօր բան։ Ժողովուրդը, ռուսները, թե նախկինները, այս երեք կետի շուրջ իրենք այսպես պատկվում են ու խոսում են։ Եվ վերջը, որ զգում են այդ երեք կետերից ամենահարմարը որը կարող լինել, միանգամից մեղավորը Սերժ Սարգսյանը, որովհետև սենց, որովհետև նենց։ Դրա համար պետք է այս ամեն ինչի մասին խոսել, որ մարդիկ հասկանան, որ Սերժ Սարգսյանը թողել է իրենց հզոր Հայաստան, հզոր Արցախ, իրենք 5 տարվա մեջ կատաստրոֆային հասցրել այս ամեն ինչը։ Եվ երկրորդ կետը, որ էլի շատ քննարկվում է մեր երկրում, այսինքն և մարդկանց մեջ, և սոցիալական ցանցերում։ Նայեք, այս թեզերն են, հա, այն, որ Սերժ Սարգսյանը իշխանությունը չնվիրեր Նիկոլ Փաշինյանին, այսպես չէր լինի։ Բայց իշխանությունը ինչի՞ նվիրեցիք, լսեք, դա ինչ է, հոգեխանգարմունք, հա, թե ասենք այդ մարդիկ իրականում ինչ-որ պատվերներ են կատարում։ Ես կարծում եմ, ուղղակի այդ մարդկանց են կարգել մոլորացրել, են կարգել ուղեղները մտցրել ինչ-որ բաներ, որ արդեն չես կարողանում նույնիսկ ադեկվատ այդ մարդկանց պատասխանես,
Որովհետև այդ նույն մարդկանց, երբ որ հիշացնես 18 թվականի ապրիլի տեղյունը սովետադարձությունները, որը Լենինի ժամանակը չէր, էլի, 17-ի վեճ էր, այսինքն 5 տարի առաջ է, դժվար չի հիշել, ոնց էր պարալիզացված ամբողջ երկիրը, ոնց էին ամբողջ օրը սիգնալ տալիս պարալիզացնում ամբողջ քաղաքը, ոնց էին հիմնարկությունները, դպրոցները, բոլորը դուրս եկել փողոց և պահանջում Սերսարքսյան իրավիճականը, ամբողջ պետական համակարգից այդ կոլեկտիվները, չգիտեմ, վերջում ունիս խաղապաս ուրախնգից մարդիկ դուրս եկան, հիշմեկի չեր կատարում, մարզերում ամբողջ երկիրը կաթվածահար եղած, հիմա կասեն թե բանա, նվիրելը, տենց են նվիրում, այդ նվիրելու ձևը, ժողովուրդը չէր ուզում, ժողովուրդը հասկանում էր, որ բանա պետք փոխել, որովհետև ժողովրդի այդ թյուր կարծիքը արդեն այնպես էին սրսկել, այնպես էին ներդրել, այնպես էին ուրեմն բանալել, որ բոլորն ասում էին Սերժ Սարգսյանը հենց գնաց դապալներ, կփրկվեն, եվ ես չեմ կարող մոռանալ այդ օրը, երբ որ ապրիլի 23-ին Եղեռնի օրվա, հա, ուրեմն նախորդող օրը մարդիկ շամպայն էին պայթացնում փողոցներում, իրար գրկա խառնվում, շնորհավորում էին, ուրախությունից լաց էին լինում, պոլերին էին պառկում, մի խայտառակ էյֆորիա, երբ որ ես փողոցով քայլում էի այդ օրերի, ես արդեն պատգամավոր չէի, ու այնտեղ շատ ակտիվ էլ չէի էլ այդ ժամանակ, արդեն ես զարմանում էի, ասում էի, լավ, ես մարդիկ, ես ինչի՞ պրեմ ուրախացել, ես ինքս ոչ հանրապետական եմ եղել, ոչ Սերժ Սարգսյանի կարողանալ, բայց կեսն էլ այսօրվա անդիմադիրներն էին, դրան են կանդառնում, ես ի՞նչ մասին եմ խոսում, ես որևէ ինչ-որ շահեր կամ օգուտներ չեմ ունեցել նախկին իշխանություններից, որևէ պաշտոններ չեմ զբաղացրել, բայց ես այդ օրը հասկացա, որ մենք մեր պետությունը կորցրեցինք, վերջ, մեր պետականության վերջը եկել է, ու եթե հանկարծ նույնիսկ դու չէիր ժպտում կամ չէիր ուրախանում, ասում են կարող ա դու հանրապետական ես, ասում են ես խիլու չես ուրախանում, դա նաև հիշեցրեց, քան որ պատմաբան եմ, ասեմ ձեզ անգերց, 33 թվականի Գերմանիա և Գերմանիայի Ռեհստագի ընտրությունները, հասկանում է դա շատ վախենալու և վտանգավոր բան կատարվեց Հայաստանում, ու հիմա որոշ ընդիմադիրներ, խոսքը գնում է ընդիմադիրների մասին, որոշ ընդիմադիրներ ասում են, բա որ Սերժ Սարգսյան իշխանությանը չնվիրեր, սենց կլիներ, կամ ինչի չգնդակա արես մարդկանց ընդեր, բայց այդ ասողը 18 թվականին հրապարակում կանգնացել, ինք ասում ինչ չգնդակա արես, իրան էլ գնդակա արեն, նա ուրեմ եթե տենցա, մի անհասկանալի լոգիկա, անհասկանալի տրամաբանություն, և ի դեպ այո ձեր հարցին նրան ճանասեմ, որ ես այդ կոնցեպտը արդեն ասել եմ, իմ Facebook-յան էջում ես գրառում եմ արել, այդ կոնցեպտը առաջ եմ քաշել եւ այսօր օգտվելը վարտից եւս մեկ անգամ ասում եմ, Հայաստանի Հանրապետության հաջորդ կառավարությունն եւ հաջորդ իշխանությունը, որոնք հայ պետք է ներկայացնեն ժողովրդին ձայն ստանալու համար, մասնակցեն ազգային ժողովի ընտրություններին, կան իշխանության, հաղթեն այս ամեն ինչին եւ նոր իշխանություն ձեռնարկեն, ենք իրավունք չունեն լինեն այն մարդիկ, ովքեր 18 թվականին մերժել են Սերժ Սարգսյանին, հետո վիծիծելի ինչ-ինչ պատճառներով կարող են ընդդիմություն, բացատրեմ ինչի, որովհետև մարդիկ կային, որոնք խիզախություն ունեցան, ներողություն խնդրեցին եւ ասին, որ իրենք ընդունում են իրենց սխալները, ես հարգում եւ գնահատում եմ այդ մարդկանց, որովհետև այդ օրը կանգնել են Նիկոլ Փաշինյանի կողքին եւ բարոյական առումով այդ մարդիկ նաև պայքարել են այս վերջին տարիներին և կոպիտ ասաց, հա, իրենց սխալը փորձել են ուղղել, բայց ես մի հատ այսպեսի բան ասեմ, արդյոք Հայաստանի իշխանության տեկը հաջորդ անգամ մենք պետք է վստահենք այն մարդկանց, ովքեր նման սխալ էին թույլ տվել, այսինքն եթե մի մարդ այսօր շատ ուժեղ հայհոյում ա ու անիծում ա Նիկոլ Փաշինյանին, ըստ 18 թվականին իրան էր ընտրում և փողոցում նույն բանը անում էր հանրապետական իշխանության դեմ, հիմա այսօր այդ մարդկանց իշխանություն տալը ճիշտ է, ընտրելը ճիշտ է այդ մարդկանց, հանդիմություն տալ մեր այսօր,
Ինչպես? Ընդդիմությունը դերել է սխալիրը երբ մարդկան։ Դե դա արդեն ժողովրդի որոշելիքն է, ես թեզը հետևյալ ձևում առաջարկում, որ այն մարդիկ, ովքեր մերժել են, իրենք ստանձնել կամ հավակնել կամ ժողովրդից քվե ուզել վաղվա հաղթանակի համար, հա, իրենք իրավունք չունեն, զուտ բարոյապես, թող հաղթողները որոշեն, իրենք ինչ են արել 18 թվականի ծածկում, ինչքանով են անկեղծ եղել, ինչքանով է իրենց պայքարը հաջողվել, եւ այդ մարդկանց թող հաղթողները որոշեն, ինչպիսի, հա, դասավորվածության մեջ պետական հիերարխիայում կամ պետության մեջ իրենք դեր ունենան։ Թող հաղթողները որոշեն, բայց հաղթողների մեջ կամ գլխավոր հաղթողը չի կարող լինել նման մարդ, որովհետեւ ակնհայտ է, որ 18 թվականի ապրիլյան իրադարձությունները տեղի են ունեցել մարդկանց մոլորացնելու, մարդիկ չեն իմանում ինչ է սպասվում, մարդիկ գիտեն թե անընդհատ այդպես ապրելու են, էլի հանգիստ, ոչ մի բան չի լինելու, հա, ի՞նչ տարբերություն հիմա, կարևորը Սերսարքսյանը դեռ լավ կլինի, դե հիմա գնաց 5 տարիա Սերսարքսյանը չի, ինչը փոխվեց մեր ժողովրդի համար, շատ բան փոխվեց, շատ բան փոխվեց, եւ եթե որոշ մարդիկ իրենց համապատասխան տեղերը ճղում էին, որ ա, երրորդ անգամ առաջադրվում, դիկտատուրա է, չգիտեմ ինչը, այդ նույն մարդում, որ հիմա հարց ես տալի, ասում ես եղբայր, կուզեր է դիկտատուրան լիներ, երրորդ անգամ առաջադրվել, բայց Արցախը լիներ, բայց այսքան սովեր չունենայինք, բայց որ ես երկիր ես վիճակում չհայտնվեր, ասում ա, հա իհարկե, բայց բոլորը խոսում են հետին թվով, բոլորը խոսում են հետին, հա, ամսաթվերով, ասում են, այն վաղ, որ սենց աներ, սենց կլիներ, այն վաղ, բայց այն վաղ ինքը չէ կարա տենց աներ, ոս տենց աներ, ինչ աներ, ցեփական ժողովրդի դեմ հա դուս գար, այ ի տարբերություն շատ էլի Սերժ Սարգսյանը երբևիցե իր իշխանությունը վերջը դասեց իր պետությունից, իր ժողովրդից։